şet ise daha ne? Ot yelan arna kan haykama bor ne? Kasma bor vat çok adı sasun koçetsin. Hayreni sahman ne? Arsak bekletsin. Kasma bor vat çok adı sasun koçetsin. Hayreni sahman ne? Arsak bekletsin. Sasuni pahel sen okumata Yeter abahta rek can artinir imkaç Askı çim orana yurkama forat Sasun çoka miyayn araç Sasun çokatı hramanatar Sasun Mikhailyan'a der 30 տարին չէր բոլորել, երբ զենք վերցրեց պաշտպանելու օգնության կարիք ունեցող մեր հայրենակիցներին, ազատագրելով մեր հողերը. Սասուն Միքայելյանը Հրազդանի առաջին քաղաքապետը դարձավ։ Նրան ընտրեց իր ժողովուրդը վստահ, հավատալով, որ նա հայի այն տեսակն է, ով երբեք չի թողնի քաղաքացուն միայնակ իր հոգսերի հետ։ Նա այդ դժվարին տարիներին 1996 թվականից մինչև 1999 թվականը իրապես կառուցեց Հրազդան քաղաքը՝ իր հոգատարության, աշխատասիրության ու մարդկային բարձր որակների հաշվին։ Սասուն Միքայելյանի գործնեությունը գնահատվեց ոչ միայն սիրելի Հրազդանում։ Երկու անգամ անընդմեջ Սասուն Միքայելյան ազգային ժողովի պատգամավոր ընտրվեց Հրազդան քաղաքն ընդգրկող ընտրատարածքից։ Մինչ օրս Սասուն Միքայելյանը շարունակում է մնալ երջանկահիշատակ սպարապետ Վազգեն Սարգսյանի գաղափարների անդավաճան կրողն ու պահպանողը։ 2008 թվականին, երբ համաժողովրդական ալիք աննախադեպ թափ էր հավաքում, Սասուն Միքայելյանը կրկին կանգնեց իր ժողովրդի կողքին։ Իշխանությունը չէր կարող թույլ տալ ժողովրդի կողմից անընդմեջ համոզիչ հաղթանակներով ազգային ժողովի պատգամավոր դարձած Սասուն Միքայելյանին ազատության մեջ մնալ։ Եվ նա բանտարկվեց, ինչպես 100-ից ավելի քաղ բանտարկյալներ։ Միքայելյանին առաջադրված ապօրինի զենք զինամթերքի զանգվածային անկարգությունների հոդվածներով նախատեսվում էր մինչև 34 տարվա ազատազրկում։ Բայց նա չտրտընջաց։ Դարձյալ իր առողջության հաշվին մինչև վերջին օրը 3 տարի 3 ամիս անցկացրեց բանտում, չհամաձայնելով զղջման որևէ փաստաթուղթ ստորագրելու գնով դուրս գալ կալանավայրից։ Միայն համաներման արդյունքում Միքայելյանը ազատ արձակվեց, որին ժողովուրդն իր ուսերին դրած տուն տարավ։ Հայրենի Հրազդանում մարդիկ մատաղ էին արել, սեղաններ բացել փողոցներում, եկեղեցու բակում դիմավորելով իրենց հերոսին։ Բանտից դուրս գալուց հետո Սասուն Միքայելյանը մեկ րոպե անգամ չի դադարեցրել իր պայքարը։ Այժմ քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության նախագահն է։ Ապրիլյան պատերազմի օրերին նա թեև Հրազդանի քաղաքապետի միակ այլ ընտրանքային թեկնածուն էր, բայց թողեց քարոշչությունն ու մեկնեց առաջնագից, կանգնելով հայ զինվորի կողքին։ Ումի հատ մեծ խնդրանք։ Եթե մի բան ասվում է, դա արդեն համար է դրաման։ Ապրիլյան պատերազմից փառքով վերադարձած Սասուն Միքայելյանը Հրազդանի քաղաքապետի ընտրություններում պարտվեց ընտրակաշարքին, զորբայության ու վարչական լծակներին։ Բայց էլի Միքայելյանը չհուսահատվեց։ Շարունակել է մնալ ընդդիմադիր դաշտում, քարոզելով օր առաջ փոխել մեր երկիրը արտագաղթի ու աղքատության ճիրաներում թողած իշխանությանը։ Ապրիլի 2-ին կայանալիք խորհրդարանական ընտրություններում մենք կարող ենք հնարավորություն տալ Սասուն Միքայելյանին դարձյալ պատգամավոր դառնալ և իրապես ծառայել ժողովրդին։ Նա առաջադրված է ընդդիմադիր ելք դաշինքով որպես պատգամավորության թեկնածու։ Եվ ուրեմն
ելք կա, արմլուրդ լրատվական։